առաջին լրատվականի զրուցակիցն է ռազմաքաղաքական վերլուծաբան Մհեր Հակոբյանը։ Պարոն Հակոբյան, հաշվի առնելով վերջին մի քանի օրվա ընթացքում հայ-ադրբեջանական պետական սահմանին տիրող իրավիճակում ՀՀ-ի ցուցաբերած պրոֆեսիոնալիզմը, հիմա արդեն կարող են ենթադրել, որ հայկական ռազմաարդյունաբերության զարգացման համար ստեղծվել են նպաստավոր պայմաններ։ Մասնավորապես նկատի ունեմ, որ ռազմիդաշտում պրակտիկ և հաջող փորձ ունենք, մրցելով և հաղթելով ոլորտի այնպիսի գիգանտների հետ, ինչպիսին Իսրայելն է։ Նրանց ԱԹՍ-ները հայկական կողմը հաջողությամբ խոցում է։ Մեր ռազմաարդյունաբերությունը միանշանակ ճիշտ ճանապարհով է առաջ շարժվում։ Այս առումով մեր արձանագրած հաջողությունները ոչ միայն պատահական չեն, այլ նաև վերջին 10 տարվա ընթացքում դա մեր համապատասխան պաշտոնատար անձանց հետևողական աշխատանքի արդյունքն է, որովհետև վաղուց արդեն մեր բանակի ղեկավարությունը նկատել էր ժամանակակից պատերազմի մղման նոր տենդենցները և բարեբախտաբար արել են այն, ինչի պտուղները քաղեցինք այս կրիտիկական վիճակում։ Այժմ իհարկե դեռ վաղ է Իսրայելի կամ այլ գիգանտների հետ մրցակցության մասին խոսել, սակայն միևնույն ժամանակ անկասկած է այն, որ այո, մենք ճիշտ ուղղության վրա ենք, եւ այն, որ այս պահին համաշխարհային բրենդ հանդիսացող ԱԹՍ-ներն են խոցում, արդեն իսկ լավագույնս փաստում է այս մասին։ Իսկ սա արդյոք հայկական ռազմաարդյունաբերության ամենաարդյունավետ գովազդը չէր, մանավանդ եթե նկատի ունենանք նաև այն, որ մեր կողմից իսրայելյան Էլբիթ Հերմես 900-ի ոչնչացումը աննկատ չմնաց տարատեսակ կոնֆլիկտներ ունեցող նաև այլ սուբյեկտների կողմից։ Կարող ենք ենթադրել, որ սրանով նաև մեր ռազմաարդյունաբերության բազմաթիվ նոր պոտենցիալ գնորդներ ձեռք բերեցինք։ Այս մասին իսկապես շատ դժվար է խոսել, որովհետև խնդիրը բավականին նուրբ է և բացի այդ նաև ռազմական գաղտնիք է իր մեջ պարունակում։ Այսինքն, այստեղ որոշակի հարցեր կան, որոնք մենք չենք կարող բացահայտել, մասնավորապես, թե ինչ միջոցներով ենք բռնել այդ ԱԹՍ-ները, ինչ միջոցներով ենք դրանք խոցել և ընդհանրապես, արդյոք այդ միջոցները մեկանգամյա կիրառելի չեն լինի, եթե մենք հիմա դնենք ու բացահայտենք նրանց կիրառման աղբյուրները։ Հետևաբար կարծում եմ, մեր այս ձեռքբերումների մասին խոսելը չպետք է այսպես հրապարակային լինի, և այս իմաստով մեր ձեռքբերումները նախ և առաջ պետք է օգտագործենք մեզ համար, իսկ երբ որ արդեն կայուն հաջողություն ունենանք, ապա այդ ժամանակ նոր միայն արդեն կարելի կլինի մտածել նաև արտաքին աշխարհի մասին։ Ուստի նաև գնորդների մասով ես զգուշավոր լավատես կլինեմ։ Պարոն Հակոբյան, վերջին 20 տարվա ընթացքում արդյոք հնարավորություն չենք ունեցել մի նոր զինատեսակ նմուշ կամ լուծում փորձարկել իրական ռազմական պայմաններում, ինչի շնորհիվ այսօր զենք զինամթերքի որոշ տեսակների համաշխարհային շուկայում գուցե արդեն մեր տեղն ու դիրքը կունենայինք, իսկ մեր տնտեսության մեջ իր հերթին ռազմաարդյունաբերությունն իրական ու որոշիչ գործոններից մեկը կլիներ։ Իսկ եթե ունեցել ենք, ապա ձեր կարծիքով ինչու չի արվել, որոնք են պատճառները։ Սա նույնպես ռազմական գաղտնիք պարունակող հարց է, որը բնականաբար հրապարակման ենթակա չէ։ Ընդհանուր առմամբ կարող եմ ասել, որ բացառված չէ, որ մենք օրինակ ռադիոէլեկտրոնային պայքարի ոլորտում ունենք ինչ-որ մի նոր սարք կամ ինչ-որ մի նոր գործիք, որով առավելություններ ենք ստանում։ Արդեն շատ է խոսվել ՕՍԱԿՄ-ների կատարելագործման մասին, բայց այս համատեքստում կրկնում եմ, որ իմ համոզմամբ դեռևս վաղ է խոսել այս ամենաարտահանելու և համաշխարհային շուկա մտնելու մասին։ Բացի այդ, ԱԹՍ-ների դեմ հաճախ պայքարում են հենց ռադիոէլեկտրոնային պայքարի միջոցներով, իսկ դրանք գործում են այլ օրինաչափությունների սահմաններում, որոնք բացահայտման դեպքում գուցե այլևս չգործեն։ Այստեղ նորից եմ ասում, դեռևս միայն մենք պետք է օգտվենք այս ամենից, զուգահեռաբար իհարկե այս ուղությամբ անվերջ ընդլայնելով և զարգացնելով մեր հնարավորությունները։ Բայց կորսված հնարավորություններից ու սխալներից գոնե դասեր քաղել ենք։ Իմ կարծիքով վերջին 10-20 և նույնիսկ 30 տարում բանակաշինության ոլորտում մենք բարեբախտաբար կոպիտ կամ խոշոր սխալներ չենք արել։ Ընդհակառակը, ի համեմատ մեր պետականաշինության մյուս ոլորտների, մեր բանակաշինության ոլորտն ամենազարգացածն է։ Իհարկե 16 թվականի ապրիլյան իրադարձությունները մեզ հեռուն տանող հետևությունների տեղիք տվեցին, բայց այսուհանդերձ չկային այնպիսի կոնցեպտուալ ու կոպիտ սխալներ, որոնք եղել ու այնուհետև ուղղվել են։ Մեր բանակն այսօրվա դրությամբ իհարկե ավելի լավն է, քան 16 թվականին, բայց պետք է ամեն ինչ անենք, որ այն տարեց տարի ավելի ու ավելի լավը դառնա։ Բաքվի իշխող Ալիևյան ռեժիմի քարոշչամեքենայի առաջատամարտիկներից մեկը, տխրահրճակ Hakis.az լրատվամիջոցը, խմբագրական սյունակում հոդված է հրապարակել, ներկայացնելով իբրև թե սենսացիոն փաստեր այն մասին, որ հայ-ադրբեջանական սահմանի հյուսիսարևելյան հատվածում հուլիսի 12-ին սկսված բախումներից մի քանի օր առաջ Հայաստանը իբրև թե տարբեր տրամաչափերի ականանետային արկերի խոշոր խմբականակ է ստացել Սերբիայից, Վրաստանի տարածքով։ Բայց սա չէ ամենահետաքրքիրը։ Սավեշտալին սենսացիոն լուրի ձևակերպումն է, Հայաստանը նախորոք է պատրաստվել հուլիսի 12-ին սկսված դավաճանական և նենք հարձակմանը։
Նենք կամ Դավադիր Մագդիրի կիրառումը այս պարագայում ինչ-որ տեղ կարելի է հասկանալ, ի վերջո նրանց համար մենք թշնամի ենք, ուրեմն էլ ինչ թշնամի, եթե նենք ու դաժան չէ, առավել եւս եթե խոսքը օկյուպանտ ու ագրեսոր հայերի մասին է։ Բայց դավաճանության մասին խոսելը Հայաստանի հետ հակամարտության համատեքստում մեղմ ասած տարօրինակ է ու զավեշ տալի, եւ սա ի դեպ առաջին դեպքը չէ, երբ Ալիևի խանությունից հայերին մեղադրում են դավաճանության համար։ Նման հայտարարություններ բազմիցս արել է ինքը Ադրբեջանի նախագահը, որի ընտանիքից էլ ֆինանսավորվում է վերոնշյալ Hakis.az-ը իր գլխավոր խմբագիր Էյնուլլա Ֆաթուլաևի գլխավորությամբ։ Օրինակ 19 թվականի հոկտեմբերի 11-ին Թուրքմենստանի մայրաքաղաք Աշխաբադում միջադեպ եղավ Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևի եւ Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանի միջեւ։ Ավելի ճիշտ, միջադեպ եղավ Ալիևի ջանքերով։ Աշխաբադում տեղի էր ունենում ԱՊՀ մասնակից պետությունների ղեկավարների նիստը, որի ընթացքում Բաքվի բռնապետը փորձեց իր կարճ խելքով անհարմար վիճակի մեջ դնել Հայաստանի վարչապետին, բացելով Գարեգին Նժդեհի թեման։ Մասնավորաբար Ալիևը կլոր սեղանի շուրջ հայտարարեց, թե Հայաստանում հերոսացնում են ֆաշիստական դահիճ ու դավաճան Գարեգին Տեր Հարությունյանին, Նժդեհին, ու մեր հավատարմության երդում տվել Նժդեհը, որի գլխավորած հերոսական պայքարի շնորհիվ Զանգեզուրը չբռնազավթվեց թուրքերի, կովկասյան թաթարների, ներկայիս ադրբեջանցիների եւ նրանց դաշնակից բոլշևիկների կողմից։ Եվ ում է հետեւաբար դավաճանել հայ անվանի զորավարը, Ալիևը իհարկե չասաց։ Անշուշտ շատ հետաքրքիր կլիներ լսել նրա բացատրությունները այդ հարցի վերաբերյալ, թեև առանց այդ էլ պարզ է, որ նման մեղադրանքները թե Նժդեհի և թե առհասարակ հայության հասցեին ոչ միայն պարզապես անհիմնեն, այլև ծիծաղելի, մեղմ ասած ծիծաղելի։ Առհասարակ թշնամության և ատելության այն աստիճանը, որը տասնյակ տարիների ընթացքում գեներացրել է Ադրբեջանի ղեկավարությունը ադրբեջանական հանրության շրջանում, ուղեղի լվացման այն մեթոդները, որը կիրառում է Ալիևյան ռեժիմը իր բնակչության նկատմամբ, Hakis.az-ի պես վայլ լրատվամիջոցների և Ֆաթուլաևի պես ծախու գրչակների ձեռքերով և այլն, թե ինչ հմտությամբ է պետական քարոշչամեքենան օգտագործում թշնամու կերպարը ի դեմս հայերի, իշխանությունների բոլոր ապօրինություններն ու չարագործությունները կոծկելու կամ ներքին խնդիրները երկրորդ պլան մղելու համար, իրականում ողբերգության մասին են, ոչ թե ուրախանալու կամ ծապտիծաղի։ Բայց այդուհանդերձ փորձը ցույց է տալիս, որ Ադրբեջանի ու ադրբեջանական նեղմի տատելության հետ գործ ունենալիս ամենաադեկվատ արձագանքը հենց հումորն է, որովհետև ուղղակի իմաստ չունի հայի ու Հայաստանի նկատմամբ պատելությամբ ապրող միջին վիճակագրական ադրբեջանցու հետ վիճել այն հարցի շուրջ, որ Լեոնարդո դա Վինչին ուղղակի չէր կարող ադրբեջանցի լինել։ Էլ չենք խոսում Հայաստանի տարածքների կամ մշակութային ու պատմական հարցերի հետ կապված վեճերի մասին, բայց վերադառնանք նախորդ հարցին, եւ այսպես. Ալիևն ու իր պրոպագանդիստները խոսում են հայերի դավաճանության մասին, ու պետք է ասել, որ դավաճանության թեման այս երկրում շատ տարածված է ու պոպուլյար։ Ադրբեջանում իշխանությունները շատ հաճախ են խոսում դավաճանության մասին և փնտրում դավաճաններ, դա իհարկե հատուկ է բռնապետություններին, բայց հնարավոր է, որ դա չլինի միակ գործոնը։ Վերջին դեպքերից հետո, երբ Ալիևը կորցրել էր արտգործնախարար Էլմար Մամեդյարովին, որից հետո վերջինս ազատվեց պաշտոնից և նոր արտգործնախարար նշանակվեց Ջեյմուդ Բայրամովը, Ադրբեջանի նախագահը, ընդունելով ԱԳՆ-ի նոր ղեկավարին, կրկին բարձրացրեց դավաճանների հարցը։ Նա ոչ միայն խոսել է Ադրբեջանի դիվանագիտական կորպուսի թերացումների, դիվանագիտական ներկայացուցչությունների անարդյունավետ աշխատանքի ու պասիվության, որոշ դեսպանությունների, աշխատակիցների անգործության մասին, այլև հայտարարել է, թե որոշ դիվանագետներ դավաճանել են իրենց պետությանը և վերածվել են այն երկրների դեսպանորդների, որտեղ աշխատում են։ Ու նաև ավելացրել է, թե արտասահմանում գործող որոշ էլեմենտներ, որոնք ներկայանում են իբրև ադրբեջանցիներ, հայերից էլ վատ են իրենց պահում, կեղտոտ արշավ վարելով Ադրբեջանի դեմ։ Մեր որոշ դիվանագետներ արտասահմանում վերածվում են այն երկրների դեսպանորդների, որտեղ աշխատում են, սրան պետք է վերջ տալ։ Որոշ դիվանագետներ դավաճանել են պետությանը և չեն էլ թաքցնում դա, հայտարարել է Ադրբեջանի նախագահը։ Այսպիսով կրկին տեսնում ենք, որ դավաճանության թեման Ադրբեջանում առանց հայերին հիշատակելու չի անցնում, բայց ավելի կարևոր է Ալիևի մեղադրանքը դավաճան ադրբեջանցի դիվանագետների մասին, որքանով է դա կարող կապ ունենալ իրականության հետ։ Նման մարդիկ Ադրբեջանի դիվանագիտական կորպուսում իրոք կան, թե այս հայտարարությունը կապված էր Մամեդյարովի ու նրա թիկունքում կանգնած ուժերի, Ալիևյան կլանի հակամարտության հետ և փաստորեն դարձավ վերջին մեխը Ադրբեջանի վերջին 16 տարիների արտգործնախարար Մամեդյարովի դիվանագիտական գործունեության դագաղին։ Չմոռանանք, որ այդ հակասությունները վաղուց էին սկսվել ու Մամեդյարովի հրաժարականը կամ պաշտոնանկությունը մեծ հաշվով ընդամենը ժամանակի հարց էր,
Հուլիսի 12-ի դեպքերը միայն արագացրին այդ պրոցեսը, դրանից ընդամենը մի քանի օր առաջ հուլիսի 3-ին Ադրբեջանի պետական անվտանգության ծառայությունը հատուկ գործողություն էր իրականացրել Արտաքին գործերի նախարարությունում, ձերբակալելով Մամեդյարովի մտերիմներից մեկին, ԱԳՆ գործերի կառավարիչ Ֆարհադ Մոլազադեին, ինչպես նաև մի քանի այլ պաշտոնյաների։ Մի խոսքով, ամեն ինչ հենց դրան էր տանում։ Պարզ է, որ Ալիևը հիմա շատ լուրջ խնդիրներ ունի, ու Թովուզի սահմանին հայկական զինուժի տված ջարդը միայն խորացրեց նրա թուլացող իշխանության խնդիրները, բորբոքելով հասարակական քաղաքական կրքերը երկրի ներսում։ Բայց եթե խոսքը ռազմական անհաջողության մասին է, իսկ սա խայտառակ ձախողում էր, ապա փոքրինչ տարօրինակ է, որ դրանից հետո պաշտոնանք է արվում ոչ թե պաշտպանության, այլ արտգործնախարարը, և դավաճաններ են փնտրում ոչ թե ադրբեջանական զինված ուժերում, այլ դիվանագիտական կորպուսում։ Չմոռանանք, որ հուլիսի 12-ին հայկական Տավուշի և ադրբեջանական Թովուզի սահմանակոտում տեղի ունեցած մարտերի արդյունքում ՀՀ զինված ուժերի առաջապահ ստորաբաժանումները ոչ միայն մի քանի կարևորագույն, կարելի ասել ռազմավարական նշանակության բարձունքներ են գրավել, էապես բարելավելով մեր պաշտպանության դիրքերը Ադրբեջանի հետ սահմանի այդ հատվածում, այլև դրանից 2 օր անց հուլիսի 14-ին իրականացված պատժիչ գործողություններով ոչնչացրել են Ադրբեջանի 3-րդ բանակային կորպուսի հրամանատարության մի մասին, մասնավորապես կորպուսի շտաբի պետ գեներալ մայոր Փոլադ Հաշիմովին, կորպուսի հրետանու պետ Իլգար Միրզոևին, ինչպես նաև մայորի ու ենթասպայի կոչումներ ունեցող մի քանի այլ զինվորականների։ Եթե հայկական հաղթական բանակի համար սա փառահեղ հաջողություն է և իր ձևի մեջ աննախադեպ երևույթ, ապա մինչև ատամները զինված ադրբեջանական բանակի և նրա պորոտախոս հրամանատարության համար տեղի ունեցածը կարելի է բնութագրել ընդամենը մեկ բառով՝ խայտառակություն։ Սա իհարկե զուտ ադրբեջանական տեսանկյուն է, բայց եթե գործ ունենք թշնամական պետության հետ և ստիպված ենք մեր անվտանգության ռիսկերը կառավարելու և հետագա սպառնալիքները կանխատեսելու համար փորձել հասկանալ հակառակորդ պետության ռազմաքաղաքական ղեկավարության հետագա քայլերն ու կանխագուշակել նրա ծրագրերը, ապա պիտի կարողանանք նաև մտածել հակառակորդի պես, հարցերին նայելով նրա տեսանկյունից, հանուն մեր ազգի ու պետության անվտանգության, հանուն Հայաստանի Հանրապետության։